ողջուն արաչին լատվական ալիքում հարցազրույցն է տեղավարում զրուցել է մարտար հայաստան քուսակցության ռեկավար նորայս նորիկյանի հետ բարևձες բարևձες Պանօրիկյան խոսենք ազատ գյուղում զինարայողների կացանի հրդեհի մասին, որի հետևանքով 15 զինվոր մահացավ։ Զինդատախազը 3 մեր երթերում վերահաստատեց վարչապետի հայտարարությունը, որն առաջին պաշտոնական հայտարարությունն էր այն մասին, որ այդ հրդեհը բռնկվել է ավտոбенզինից, այն օկտագորցել է ինժեներասակրավորային վարշտի սան՝ զորանոցի գրակը թեժացնելու համար, նախնական այս վարկածը իմիջայլոց միանշանակ չի ընդունվել, եւ քաղաքական որոշ դեմքեր եւ որոշի իավապահներ սկսեցին կասկածել ընդուբ եղան հայտարարություն մեր հին մասին, որ գուցե նաև դիվերսիա է տեղی ունեցել, ինչը նաև հերքվեց, բայց նաև հարցեր առաջացրեց դասակի հերամանատարի պատասխանը, երբ լրագրողների հետ զրույցում ասում էր, թե այնտեղ նման վառելիք չի եղել։ Ընդհանուր առմամբ դուք ո՞նց եք գնահատում սա եւ դուք ինչ դիրքորոշում ունեք նախնական տվյալների համար շակալց են հրավերի համար նախ թույլ տվեք խորին ցավացումից հայտնել մեր ժողովրդի նման ողբերգական դեպքի առիթով ինչ վերաբերում է նախնական yezakatsyunerin կամ նախնական վարկաստերին բնական է որ վարույթ իրականացնող մարմինը պարտավոր է եւ պետք է ստուգի հնարավոր առնուել բոլոր սցենարները հավանական վարկաստերը եւ բացառելով այս կամ այն վարկացի գործունեությունը պետք է օբյեկտի բազմակողմանի քննության արդյունքում հանգի հետեւություն թե որն է հանդեսացած այս ողբերգության պատճառը պետք է սпасել միաժամանակ հետամուտ լինել միաժամանակ հետևողական լինել միաժամանակ պետք է պահանջատեր լինել հաշվետվողականություն ակնկալել ու պահանջել հաշվետվություններ կастоր իրավասու մարմիններից թույլատրելիության սահմաներում հանրությունը parb beraber իրականացնելու քննության արդյունքում ձերբերված ապածույցները հանգամանքները թե ինչն է հանդիսացել կամ որ վարկաստը հավանական այս ողբերգական ընթացքի ես որպես նաև իրավաբան որպես փաստաբան բնականաբար ցերնոփապ կմնան որևէ վարկածի վերաբերյալ անվերապահ դատողություններ անելուց քան ու դեռ ճունենք քննությամբ քննության արդյունքներով վերջնական եզրահանգման ճիշտ քայլեք համարում դեպի ցամիչապես հաճո ազատումները մենք գիտենք որ երկրորդ կորպուսի հրամանատարջնե ազատվել եւ եւս մի քանի զինվորական գիտեք առរերևու այդ ազատումները կարող են անկալվել նաև հանրության զայրույթը մեղմելուն ու ովածքալ, որովհետեւ այդպիսի տրամադրությունները կարող են ունել, բայց կներեք, դրանք են ամենամեծ քայլերն են, որոնք պետք է արվեն կամ արվել են։ Հակառակը, մենք պետք է հասկանանք, թե ընդհանրապես բանակում ինչ-որսի կառավարում է իրականացվում, արդյոք սա ցախողված պետական կառավարման հետևանք չէ, արդյոք սա ցախողված կամ տապալված կադրային քաղաքականության հետևանք չէ, արդյոք սա անտերության անպատասխանատվության, պրոֆեսիոնալիզմի եւ սրտի ծավալության բա, բացակայության հետևանք չէ եւ ի վերջո պետք է հաշվանանք са ինչ մեսիջը բերում։ Իրսա մուլտիպլիկատիվ էֆեկտի նման, սա խորը բացասական ազդեցություն ունենում մեր հանրային գիտակցության մեջ, մեր, մեր ընտանիքների, մեր հասարակության յուրաքանչյուր անդամի մեջ, բարոյահոգաբանական առումով, բանակի նկատմամբ ունեցած վստահության հավատն է խարխլվում, բանակի հրամանատարության նկատմամբ ուրեմն այդ վստահության էլեմենտն է ջարդվում, եւ ըստ էության մենք հայտնվել ենք փակուղի արջի, երբ իսկապես լեգիտիմ հարց է առաջանում, արդյոք բանակը կոմպետությունը ունակ է խաղաղ պայմաններում ապահովել Պարտադիր ժամկետային Զինվորական ծառայություն զորակոչված անձնակազմի անվտանգությունը։ Ես խորապես համոզված եմ, թե այն, որ շարունակ իմ մասնագիտական բերումով խորամուխ լինելով բանակում ընդհացող գործընթացների վերաբերյալ գործընթացներին, ես եկելում եմ համոզմանը, այո, հնարավոր է խաղաղ պայմաններում բացառել ովերևս զոհի արկայությունը։ Եվ ես պնդում եմ հիմա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ում զավակները վաղը մեկնելու են Պարտադիր գետային ժողովրական ծառայության եւ ես ըստ Պնդումը պահանջում եմ որ Հայաստանի Հանրապետության որևէ կառավարություն անկախ դրանից ովքեր են այսօր ովքեր կլինեն վաղը այո մենք պետությունը մեր առաջ պետք է դնենք ռազմավարական խնդիր հանդուրժել չ հանդուրժել ներողություն բացառել խախտ պայմաններում որևէ զոհի արկայություն զինվաճություն դա անթույլատրելի դա անհանդուրժելի դա դատապարտելի եւ աններելի ուրեմն հացագործություն ու բանօրեական բայց ով է դա հանդուրժում եթե դեպքերը կան դա դեռ չի նշանակում որ որևէ մեկը դա հանդուրժում է գներեք շատ լավ հարց եք բարձրացրել ես ասում եմ այսպիսի բարձի թողի անտերության վիճակը նայev պայմանավորված է պատասխանատուության ինստիտուտի բացարման ոչ որըս այդ հանդուրժողականության արկայության աչք փակոցի մեջ եթե տարիներ շարունակ բանակում տեղի վրոշակի ողբերգություններ, որոշակի դեպքեր, ստանային իրենց արժանի գնահատականը մեгаվորների պատասխանատվության ենթարկվեին, գուցե մենք այսօր այս ողբերգական դեպքը չունենանք, բայց որբիսի այնպեսի տպավորություն չստացի, որ ես ծևերվում եմ միայն բանակի վրա, ես պետական կառավարման ցախողվածության կամ տապալման mass-ին իմ վերված վարկածը հիմնավորելու համար 1 ավելի թարմ օրինակ բերեմ։ Բանակիս դուրս կան, 1 վարքյան։ Տարածում են 6 ամիս մենք Սուրմալուի հայտի ողբերգությունը ականատես եղան քանի մարտիկ էլի մահացանք դա էլ քաղաքացիական կյանքում են կյանք, կներեք ինչ հետվություներ արվել են որևէ պետական վարչապետ Փաշինյանը տարածուն 22 օր առաջ էր խոսում այդ անհանդուրժողականության այդ գույցան մասին կներեք այդ հայտարարությունները գրոշի արժեք չունեն եթե կոնկրետ գործի չեն վերածվում Պետական այդ սորդ պետական մարմինները կոնկրետ հաշվետվողականություն, հաշվետություն ներկայացնեն։ Ինչու է չի կատարվում Հայաստանի Հանրապետության օրենծություն պահանջը։ Ինչու չի կատարվել տվյալ դեպքում Վարտենիսի դեպքի հետ կապված ներքին ծառայության կանոնագիր կհաստատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների պահանջները, կացարանների պայմանները։ Լավ, հասկանալի է թե ինչու են երեխաները տեղակայվել այդ կացարանում հաշվի առնելով մեր զորանոցային պայմանները։ Կներեք, բայց անգամ դա ձեզ հնարավորություններ տալի այդպեսի հարցի թողի իրավիճակում հայտնվել կամ զինվորական տվյալի հարցazolությունը ես երեք լսել եմ այո Ձեր հերոստանկերությունում շատ մանրակրկիտ այնտեղ մի փաստի վերաբերալ ուշադրություն է հրավիրվում հանրության որ եղել են պլաստմասե տարայով բենզինի տարաներ կարգ գույցուն ունի բենզինի դիզվառելիքի պահպանման գարման պատասխանատվության ինչո՞ւ է հնարավոր կամ ո՞վ է թույլ տվել որ այդ բենզինով լի տարաները տեղակայված տեղադրված լինեին այս զորանոցին առմիջապես գիտց <sk> տարածք։ <տարաձվում, m> <m> Մեր քին կառնադրությանը չհետևելու խնդրի պատճառով ենք մենք նայում այս իրավիճակում։ Եվ նաև վարչապետի խոսքը հիշենք կառավարության նիստի ժամանակ, որ ասաց անգամ հրամանը վերադասի հրամանը անտեսվել է։ Մենք պիտի սա պատճառը հասկանանք, թե ինչու է դա տեղի չունենում։ Այո, բազմաթիվ հարյուրավոր դիրեկտիվներ գրեթե աշտապետի, ապահովության նախարարի հարյուրավոր հրամաններ տեղերում չեն կատարվում, բայց այդ մենք սա տեղի չենք հասկանում, ինչու՞ դա տեղի չի ունենում։ Տեղերի ինքնինը չ Այդ հրաման տվողը պետքա երբեմն գնա իր հրամանի հետևից տեստի կատարվում է թե չի կատարվում։ Վերահսկողական համակարգը գործում է թե չի գործում։ Թե չեք գիտեք, ի՞նչ նստել գեղեցիկ քաղավորված կաբինետում ստորագրել այս կամ այն հրամանը, հետո թե ի՞նչ կլինի կլ այդ հրամանի կատարման ընթացքում կամ պատճաշք կկատարվի թե չի կատարվի։ Կներեք, այդ հրամանի չկատարման արդյունքի չա՞ էս ողբերգությունը։ Իսկ այս կոնկրետ ես ուզում եմ նայվ այս համատեքստում գնահատել։ Սա ի՞նչ ֆիլիսոփայական այսօր մեր բանակը ի՞նչ, կառավարման ֆիլիսոփայության հիմնան վրա է կկարգավորվում, կառավարվում։ Մենք այսօր իդեմես մեր բանակը ի՞նչ բանակ ունենք։ Սա ի՞նչ բանակ է։ Որպիսի՞մ ասած ա, ա պրիորի չան, չի։ Ես ուզում եմ խնդրում եմ մենք ավելի գլոբալ համատեքստում դնատենք իրավիճակը։ Հայաստանի հանրապետության ռազմական դոկտրինը ընդունվել է, եւ ես պայն գործում է 1997 թվականի դեկտեմբերին ընդունված ռազմական դոկտրինով։ Գներեք, շուրջ քանի տարի է անցել 2.11-ից ավել, ճիշտ է։ Հայաստանի հանրապետության ռազմական դոկտրինը փոփոխության ենթակա չէ։ Արցախյան աղետալի պատերազմից անցել է 2 տարի։ Հայաստանի հանրապետությունն ու ընդհանրապես մեր ռեգիոնում աշխարհական իրադարձությունը փոփոխել, ստատուս քվոյը փոփոխվել, հայաստանի դերն ու քաղաքական քաշը մը փոփոխվել, բանակի արժեվ դրված խնդիրներն են փոփոխվել։ Ազգային ինքնավարության ռազմավարության հայեցակարգը փոփոխման ենթակա չէ։ Հաջորդ խնդրի մասին եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Մենք գիտենք հիմա թե ի՞նչ մոդելի պետք է բանակենք կառոցում։ Արևմտյան չափանիշներ։ Քարտիկները ին հնչում որ, որ մենք եթե չունենային կամ չշահունակեին սովետական մոդելի բանակի կառավարման համակարգը մենք նման խնդիրներ չենք ունենք, որովհետև սա միակ դեպքը չէ։ Մենք գիտենք, որ ոչ կանոնադրային հարաբերություններ կան ընդտեղ, գիտենք տարբեր մահվան դեպքեր են լինում, որոնք ոչ մարտական պայմաններում են, են լինում։ Դեռ ամիսներ առաջ էլի հրդեհի հետ կապված միջադեպի մասին լսեցինք։ Կարտիքներից մեկն էլ հենց դա, եթե մենք չունենանք այդ սովետական մոդելի բանակը, մենք չենք ունենա նաև նման խնդիրներ, քաղաքական հարցեր չենք ունենա։ Հիմա մենք որ ուղղությամբ են գնում, շարունակում ենք նույն հայեցակարգով ապա ով էլ բանակի ղեկավարումը, թե փոխում ենք զարգացման ուրեմն առանցքը։ Հիմա բարեփոխումների այն ծրագիրը, այն քաթետը, որը որ կա, դա փոխում է, թե շարունակում է գտնել այն ինչ ունենք։ Կներեք, կներեք, Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո չորս պաշտպանության նախարարը փոխվեց։ Ես ուզում խոսել մեր հանրության հետ պատասխանատվության ինստիտուտի գույցյան կամ կներեք, չգույցյան արկայության մասին։ Մեր հանրությունը այդպես էլ չի իմանալ, որ պաշտպանության նախարարի պաշտոնից։ Մեր հանունից քարյական գործ ունենք։ Ինչ? Քարյական գործ։ Այդ քարյական գործը դու գիտե՞ք ինչի մասին է մեր հանրությունը 2001 թվականին քննարկվել։ Քննարկենք։ Հանրությունը չի տրվել սպարեշ պատասխան թե Դավիթ Տոնոյանը ինչի համար է ազատվել աշխատանքից։ Հանրությունը չի տրվել սպարեշ պատասխան թե Վաղարշակ Հարությունյանը ինչու է համար ազատվել Պաշտոնից։ Հանրությունը չի տրվել սպարեշ պատասխան թե Վաղարշակ Հարությունյանին հաջորդող Աշխակ Կարապետյանը ինչու է նշանակվել կամ ազատել Պաշտոնից։ Հանրությունը 4 տարիների ընթացքում չի ներկայացվել բանկի overline փոխումների այնպիսի կոնցեպտուալ հայեցակարգ, որը յուրաքանչյուր դիտակից քաղաքացու կամ յուրաքանչյուր շարքային քաղաքացու մոտ կձևավորեր անկախ կամ անաչար տեսակետ, որ բանկումoverline փոխումներ են ընդնանում, որովհետև բանկում իրականացվածoverline փոխումները այնքան տեսանելի են, որտեղ շոշափում են յուրաքանչյուր ընտանիքի կենսական շարերը։ Ձեզ հակադարձեմ եւ շարունակեք ձեր ըմիթքը։ Մենք այս տարի 2000 23 թվականի բյուջեով նախատեսել ենք բանակի համար ավելի շատ գումար, քան նախորդ տարիների համար։ Դա մոտ 40-50% է հաշվում։ Լսեք, ես նախորդ 4 տարիների համար եմ աշխատում, ասում եմ դուք նոյն անգամ եթե այդ գումարը կրկնա պատկեր, քանի գրոշի արժեք ունի, եթե տեղական բանկը։ Բարեփոխումների թաթեթը չեն դնում ու նույն վարքանին դա չի իրականանում։ Բարեփոխումների թաթեթը սկսում են ինչ որ մի փուլից, հիմա դա իրականացվում է։ Նույն բանկի ֆինանսավորումը, պրոֆեսիոնալ բանկի անցնելու ցանկությունը, բանկում ատեստավորման անցնելու կարկavorը ցույց կտա, որ նույն սպաները կարողանան ավելի քննարկված հ Acousti հետ կապված հարցերը բարեփոխումների փաթեթի մեջ ենそれնք թե՞ դուք դուք այսպես սենց ասեմ եթե ձեզ թվում է որ աշխատավարձի բարձացումը դա կոնցեպտուալ հայեցակարգային բարեփոխման մասին է խոսում դուք չարաճար սխալվում եք այո զինծառայողների արժանապատվի ուրեմն կոմունալ կենցաղային պայմանների բարելավում են նրանց վարձատրության արժանապատվի ճապի ապահովումը դա կենսական անհրաժեշտություն է եւ այստեղ քննիները պետք է գտնեն նաեւ ցաղողումների տապալումների մի ստանդ պետքա գտնել այսպեսի ոչ արժանապատիվ աշխատավարծերի արկայության մեջ որտեվ սպան զինծարոգը պետքա ստանա իսկապես արժանապատիվ աշխատավարծ եւ ընդհանրապես հայոց բանակի զինվորական էլիտան սպայական կազմը հանրության մեջ պետքա լինի ամենահարգված ամեն խավը քանի դեռ մենք այդ մտայնությունը չենք վերել առաջին պլան եւ այդ դիտարկությամբ չենք առաջնորդվում մենք իսկապես դժխքին ենք ունենալու բայց thur քարտիկ է որ աշխատավարծի բարձացումն է մենակ փոփոխությունների որևէ մեկը չի աշխատում նեմ ուզում ասեմ։ ไหน է դա։ Հարգելի անա, դու կարող ես հիմա ինձ ասել, այս փոփոխությունների արդյունքում 5 տարի հետո մենք ինչ բանակ ենք ունենալու։ Ես դա էլ մասին եմ խոսում։ Կոնցեպտուալ առումով մենք գնում ենք պրոֆեսիոնալ բանակի կայացմանը։ Այդ պրոֆեսիոնալ բանակի պայմաններում արկայությամբ։ Ես այդ հարցը ավելի բարձր մակարդակներում եմ բարձրացել, ասեմ, ցույց տվեք այն օրինակը, ով պետք է լինի, այդ նմուշը։ Ով պետք է լինի հայոց բանակի սպան, ում կերպարով պետքա ձևավորվի։ Հայոց բանակից բանում կերպարով պետքա ձևավորվի ձեվա հայոց բանակից <Yout> <Են եղ> ինձանալ։ Եթե դուք ունեք այդ տեսակը, դուք ասեք։ Լսեք, <Yout> տարական, տարակամ, երբ որ խոսում ենք պրոֆեսիոնալ բանակի մասին, ես գիտեմի բան, հենց բառը, հենց ինքնին հุշում է, որ այ այդ պրոֆեսիոնալ զինվորականը դա պետքա լինի բարձր մասնագիտական կարողություններ ունեցող անհատը, ով ու տիրապետում է իր մասնագիտությանը, որի հիմքում խառացված է ոչ միայն տարիների փորձը, այլ նաև արդի տեխնոլոգիաներին տիրապետելու, նաև որդի ռազմարվեստին դիրապետելու այդ հանգամանքների համակցությունը եթե մենք ճունենք այս նկա, նկարտումը, այդ ձգտումը, այդ կերպը չենք մոդելավորել, չենք մարմնավորել, որ իդեմս Ա, Անա Դանելյանին մենք այսպեսին ենք տեստում հայոցքին գեներալին առաջին գեներալին կամ էսպայեն կամ այս զինվորականին մենք չենք Վազգեն Սարգսյանի կրթահամալիրում չեն դնում հիմքերը որ մենք կարողանանք պատրաստել այնպիսի սպա որի կերպարը դուք ձեր մտքում թեկոս ապակերացնում ես իշքու რა արդյունքը կարող եք ասել ոնորիկ արդյունքը մի անգամի՞ց է սպա լավ մի բան ասեմ մի բան ասեմ մենք խոսեցիք ռազմա ուսումնական հաստատության լսեք Մենք խոսում ենք են 20-25 տարվա բանակի 92 թվականից հետո կազմավորված բանակի մասին։ Դուք որ թվականից եք ուզում խոսենք բարեփոխումներից, այդ ո՞ր թվականի մասին եք խոսում։ Սերս Սարգսյանից լավ ոչ ոք չեր խոսում բարեփոխումներից բանակին։ Սեյրան Օհանյանից լավ ոչ ոք չեր խոսում։ Վիգեն Սարգսյանից լավ ոչ ոք չեր խոսում բարեփոխումներից։ Ռոբերտ Քոչարանի մասին ընդհանրապես կարելի է ասել՝ Մարտու խոսցնես, ասացի, ես եմ հայոց բանակի ստեղծողն ու հիմնադրողը։ Մենք խոսում ենք հայ... Հայաստանի զինված ուժերի մասին, որը չպետք է տարանջատել ըստ կարավարիչների։ Ես ուզում եմ հասկանալ, եւ ընդհանրապես թողենք այդ նախոր ժամանակահատվածը։ Պատկերացրեք, հիմա այս պայից մենք սկսում ենք ողորակապես նոր բանակի ձևավորում։ Ունենք այդ հարցերի պատասխանը։ Մենք ունենք այն նոր ռազմական դոկտրինը, որի հիմնան վրա, որի բաղադրիչներից մեծեր բանակն է։ Մենք ունենք այն ազգային ավտոնոմության ռազմավարության հայացակարգը եւ ամենակարևորը ունենք այն մոդելը, որի հիմնան վրա պետքա զարգաց Պանակը։ Լավ, ինչու չունենք, պարոն Նորիկյան։ մィ... Եթե արձանագրում ենք, որ դրանք չունեն, կամ դրանք ձեզ մոտ հաճոյց են առաջացնում, ինչու չունեն։ Պետք է ասեմ, չկա ռազմավարական մտածողություն, գործող քաղաքական էլիտան չունի պատկերացումներ եւ պետք է անկեղծորեն խոստովանել։ Ես ոչ թե վատաբանում եմ հիմա, ես փաստն եմ արձանագրում։ Այս մարդկանց մեծ բացակայում է բարի փոխման փիլիսոփայությունը։ Իրանք բարի փոխիչներ չեն, ռեֆորմատորներ չեն հասկանում եք իրենք ընդհանրապես այլ պատկերացումներ ունեն բանկի բարը փոխման մասին ուզում են երեք օպերատիվ օրեն գնաց տարածվեց մի տեսանյութ որ ինչ որ իտալական այսպես ասած մոդուլային զինանոստեր են վերելսեք եթե որոշ մարդկանց թվում է թե մեր բանկը զորանոցն է չարաչար սახալվում է բանկը նախ առաջիներտին մարդն է զինվորականն է գաղափարաբանությունն է արժի համակարգն է վերջիվերջո ես ուզում եմ հասկանալ ես այսօր պոտենցիալ զինծառայողի հայր եմ ծնող եմ ճիշտ է ես ուզում եմ հասկանալ մինչև զորակոչվելը իմ տղայի զինվորական պատրաստության աստիճանը դեպրոցում, որովհետեւ մեր քրթական համակարգը տալիս է զինվորական պատրաստության որոշակի հնարավորություն, ճիշտ է։ Ես ուզում հասկանամ, ինչ բանակ զորակոչվելը ինք տղան ինչպիսի զինվորական գիտելիքներ է ձեռբերում, դրանից հետո զորակոչվելու նախորդ զորակոչվելուց հետո ինչպիսի նախապատրաստական, այսինքն այդ առաջիկա 6 ամիսը նրա այդ ինչ նրան ինչ զինվորական գիտելիքներ է տրամադրվում, եւ դրանից հետո ինքը բուն զինվորական ծառայության ընթացքում առաջի� ինչ միջավայրում է անցկացում իր զինվորական ծառայությունը կներեք շատ կոնկրետ ու կոշտ ասում եմ զինվաճ ուժերում զինվաճ ուժերում ներ կյանքի իրավունքը շատ դեպքերում վտանգված է Դրա համար հանրության ներսում էս տագնապը որ կա, մահվան բանակը, այո, որ կանադրային հարօք պատջարով մահվան բանակի վերացրել մեր բանակը, հասկանում եкса ողբերգությունը քաղաք պայմաններում, ան թույլատրել է եւ շարքայինից ոչ իբր գեներալ ես գլխով պետք է պատասխան տամ յուրաքանչյուր զինվորի համար։ Կներեք, ես սրտի ցավով եմ սարժանագրում, սա քաղաքականություն, ընդհանրապես բանակի մասին խոսելու, ես շանտգություն եմ համարում քաղաքական ունությունը առաջին պլան դնելը, սա ժողովրդություն, իշխանություն համակրանք հակակրանք պետքա դնենք մի կողմ այստեղ որևէ խնդիր պետ, պետքա դնենք իսկապես տագնապի զան պետքա բարձրացնել պետքա կասեսնել այս աղետի ուրեմն ճանապարը ոչ մի զով խաղ պայմաններում պետքա պետությունը պարտավորա Պարտավոր է ապահովել այդ անվտանգային միջավայրը, իսկ դա բազմատեսակ կոմպոնենտներից է։ Այո, ես ցավով արձանագրում եմ բանակում վերացված չեն հանցավոր բարքերը։ Բանակում վերացված չեն ոչ կարոնադրական հարաբերությունները։ Բանակում կան այսպես կոչված լավ տղաների ինստիտուտ։ Բանակում չի գործում բողոքարկման համակարգը։ Բանակում արկա է ոչ ֆորմալ ինստիտուտները։ Բանակում այդ ոչ ֆորմալ ազդեցությունների պատճառով բազմատեսակ ողբերգություններ են տեղի ունենում։ Գիտեք ինչ խաղաց պայմաններում ավան դեպքերը Ձեր ընդհանրապես զինվորի կյանքը Ձեր համար վիճակագրական օբյեկտ չպետքա դառնա։ Ամեն մի զինվորի կորցած զինվորի ուրեմն թիկունքում մի ամբողջ Գերդաստանի ողբերգություն է։ Եվ այս առումով ես ուզում եմ տեսնել, կրկնում եմ, ինչ իշխանություն ուզում է լինի։ Ես ուզում եմ տեսնել այդ կոնցեպտը։ 60-50-ական թվականներին կառուցված Զինկոմիссаրատում, որտեղ ավերակներ են հիշեստում, գնացեք massiviz Զինկոմիссаրիատ։ Ցանկացած Զինկոմիссаրիատ Հայաստանում բացեք, տեսեք։ Գիտեք, այդպիսի պայմաններում աշխատանքը պարզապես նվաստացույց է։ Մարդը, որ առաջին պատուհանը բանակ մտնող առաջին դուռը դա Զինկոմիսարիատն է, ճիշտ է։ Երբ որ քաղաքացին մտնում է իր ворթ ու ձեռքը բռնած մտնում է Զինկոմիսարիատ, նա ուսում է տեսնել լուսավոր պայմաններ, քաղաքակերտ պայմաններ, տեխնիկապես հագեցված։ Մենք ինչ ենք տեսնում։ Փտած հatakներ, կածկաթող տանիքներ, դառնացած ու դժգո աշխատակազմ մինչտես մարդկած չի կարող մեղադրել մարդիկ այնպիսի պայմաններում են աշխատում ցածր աշխատավարձերով որ հնարավոր չի մարդկանցից բարձր պրոֆեսիոնալ կարողություններ ակնկալել եւ ամենակարևորը Մենք կկրկնում են վերադառնակ պրոֆեսիոնալ ուրեմն բանակի մոդելին։ Ժողովուրդ, մենք այնպեսի տարածաշրջանում ենք ապրում, որ մեզ անհրաժեշտ է պրոֆեսիոնալ բանակ, բայց մենք պետք է օբյեկտիվորեն վերլուծենք, որ մենք պետք է մեր պահեստազորային բանակի ռեսուրսը ճիշտ օգտագործենք։ Տեսեք, երեք ամիսվա վարժական հավաքները կրճատեցին 25 օրյա, ճիշտ է։ Անձամեն ես ինքս իմ պահով կարող եմ ասել։ Ես 97-99 թվականներին ծառայել եմ Հայաստանի ազգային զինված ուժերում բայց 99 թվականի զորա ծրվելուց հետո ես 20 տարի ինձ ոչ ոչ կոնը 5 տարի 1, 7 տարի 1, 3 տարի 1, 1 անգամ չենք կանչել Զինկոմիссаրիա չտարել 3 օրով ինչ որ վերապատրաստման կամ վերահիշեցման, որpիսի ես կարողանամ Իքնաձիկը կարողանամ կիրառել։ Հասկանում եք, մենք պայստազորային լուրջ ռեսուրս ունենք։ Մեր պայստազորային բանակը պետքա միշտ մարտական վիճակում չէ՞։ Դե պատրաստումը մոբի աշխատանքի մասն է։ Հասկացանք ինչի՞, ամփոփում ենք զրույցը, անդիմադիրները այս դեպքին զուգահեռ միանգամից առաջ բերեցին քաղաքական պատասխանատվության հարցը, բնականաբար բարձրացնելով պաշտպանության նախարարի ինքն ու ռեկավարի մակարդակով ներերեցուն ռեկավարի մակարդակով հրաժարականներ արդյոք սա կառուցողական քննադատություն է հիմա ինքնանպատակ հերացումներ անել քաղաքական մակարդակով եթե դեռ չի parzվել ինչ է կատարվել իրականում այս պահին սրա մեջ քաղաքական տարմացնելը որքանով է օփարացած ես դից առաջ ասում եի դրան ընդհանրապես պատասխանատվության ինստիտուտը հայաստանում այն աստիճանի պետք է բարձրանա եւ գիտեք ինչ գեղակառավարման մշակույթում գեղարվեստի վարքագծի դասերորման մշակույթում մենք պետք է այնպեսի կոդեր դնենք հարգելի անա որ որևէ чиновниք չսпасի այդպիսի պահանջի ձևավորման, եթե ինքը տեսնում է, որ իր համակարգում տեղի ունեցել է ինչ-որ զախողում, ինչ-որ տապալում, որ հետագա իր պաշտոնավարման ինչ-որսի դու նախարարը լինես, վարչապետը լինես, չգիտեմ ինչ ղեկավարը լինես, եթե դրանից հետո, եթե դու տապալվես մի այնպիսի կարևոր գործընթաց, որ անգամ դրանից հետո դու շարունակես ղեկավարել, մի մի միև նույնն է, ապա լեգիտիմացվում, այսինքն դու այլևս վստահություն չես ներշնչում որտեղ ինչ էլ արվի դրանից հետո միևնույնն է հաշկանալ։ Հիմա դեռ կարող ենք որ հանրական պատասխանատվություն Դա... պիտի հետևի սրան։ Այս պահին, այս պահին նկատում եմ, լսեք, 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 ուրախալի՛ր լսեք, եթե քաղաքական պատասխանատվություն կա, բնականաբար արկա պետ, է, պետք է գրի, բայց ցանկացած ամեն ինչի համար է երկրում քաղաքական պատասխանատվությունը արկա։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ես ասում եմ, մեր քաղաքական մշակույտը ունի ցածր է, որ հասկանում եք, մենք չենք հասել այդ մակարդակին։ Իսկ կներեք, հարգելյան, ես չգիտեմ ովքեր են նման պահանջներ բարձրացնում, ով ինչ է ասում, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել, բայց եթե ամփո ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Այս чиновниքին ան чиновниքով փոխելով մարտա փոխության որևէ համակարգ, որևէ խնդիր չի լուծվելու, բան չի լուծվել։ Բայց դա չի նշանակում, որ որևէ чиновниք հավերժ է։ Այո, եթե чиновниկը տապալել է, ով ուզում է լինի, նախարար է, չգիտեմ, ով ուզում է լինի, եթե վարչապետ է, նախագահ է, տվյալխազայի, բնականաբար, եթե տապալել է իր առջև դռվաս բանալիը պետք է հեռան, չի թողնի թույլ չտա, որ իրենից հարաժարական պահանջ, սրան մասն է խոսքը։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։ Սրոցակիցս նոր այդ նորիկյաններ կհանդիպենք։